2013 թվականի հունիսի 17-ին Աբովյան 136 հասցեում անձրևաջրի հետևանքով փլուզում էր արձանագրվել։ Փլվել էր 1926 թվականին կառուցված Մայրամ Մելքսեթյանին պատկանող առանձնատունը։ Այդ հասցեում գրանցված է 16 անձ, ներկապային տանը բնակվում է նրանցից 8-ը։ Դեպքի հետևանքով անելանելի կայության մեջ հայտնված ընտանիքի անդամները դիմել են Գյումրու քաղաքապետարան, ակնկալելով աջակցություն։ Մինչ օրս սակայն ոչ դրական, ոչ բացասական պատասխան կառույցից չի ստացվել։ Օրենքով, սահմանված կարգով, յուրաքանչյուր սեփականատեր ինքն է պատասխանատու իր բնակարանը պաշտպանության վիճակում պահելու, խնամելու և իհարկե փլուզումից։ Եթե աստված մի արած է նման դեպք է տեղ ունեցել, ապա այստեղ պետք է փնտրել ոչ թե ինչ-որ մեկին, հանձնած քաղաքապետանը, որ պարտավոր է անպայման և այլն օրենքով պետք է կասարկի, այլ ուղղակի քաղաքապետանը այսօրվա ունեցած միջոցներից, եթե հնարավորություն կտնի Գյումրու համայնքի ավականին ինչ-որ բանով օգնելու, դա կախված արդեն քաղաքի ունեցած հնարավորություններից։ Քաղաքացին երևի թե պետք է դիմի քաղաքապետին, պատճառ եթե չունի այդ հնարավորությունը, չեմ կարծում, որ ինչ-որ մերժում կլինի, բայց թե ամբողջ տունը վերականգնելու նաև օգնել, չեմ կարծում, որ այդքան հնարավորություն ունի քաղաքապետանը, որտեղ դուք գիտեք քաղաքապետանի առաջ շատ մեծ խնդիրներ են ցարածած, այսօր լուրջ խնդիրներ քաղաքի հիմնական խնդիրները, խնդիրները լուծելու համար, և դրա համար անհրաժեշտ միջոցներ են պետք։